Հարգելի հայրենակիցներ, սահմանային լարվածությունները այլևս Հայաստան-Ադրբեջան սահմանի շարունակվում են։ Նախորդին ես հրապարակային դիմել էի ազգային ժողովի դեռևս գործող նախագահ Արարատ Միրզոյանին, առաջարկելով հրավիրել արտակարգ նիստ և քննարկել այն իրավիճակը, որ այսօր մենք տեսնում ենք սահմանի, երեք վարդենիսում անոթաչուներ էին թռնում, մենք ունենք երեք զոհ, ցավակցում եմ զոհերի ընտանիքին և ասել, որ Ադրբեջանը պահելու է պայմանավորվածությունները գրավոր և բանավոր, բոլորս էլ հասկանում ենք, որ դա մեծ բլեֆ է։ Առաջիկայում Մոսկվայում սպասվում են բավականաչափ ծանր բանակցություններ։ Ես իմ հասկանում եմ, երբ որ ծանոթացա օրակարգին, այս արտահերթի էքշնը Իզյումին կան քրեական օրենսգրքում փոփոխությունն է, որը ենթադրում է հայոյանքի քրեականացում, հասկանում եմ ինչի համար է արվում, որտեղ նոր խորհրդարանում էքշնի և հայոյանքի պակաս չի լինելու, դա թողնում եմ մեծամասնության և նոր ընդդիմության փոխադարձ էքշն, հա, այսպես կոնֆլիկտին, բայց ես կարծում եմ և պնդում եմ, պարոն Սիմոնյան, որ պիտի անպայմանորեն այս արտահերթից հետո առաջարկս մնում է ուժի մեջ հրավիրել նիստ, հրավիրել վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին, զինված ուժերի պաշտպանության նախարարության ղեկավար մարմիններին, եթե անհրաժեշտություն կա, փակ ֆորմատով քննարկել ստեղծված իրավիճակը։ Առաջիկայում Մոսկվայում սպասվում են երակոմ բավականաչափ բարդ բանակցություններ։ Ես չեմ ուզում, որ կրկնվի 44-օրյա պատերազմից առաջ և հետո իրավիճակը, երբ որևէ մեկը ոչինչ չգիտեր։ Հիմա իսկապես կոնսոլիդացվելու, հիմա իսկապես միասնական լուծումներ և ադրբեջանական տանդեմին, որտև արդեն հայտարարվում է միասնական բանակ ունենալու մասին, իրապես գրագետ համախմբված ճիշտ քայլերով հակադարձելու ժամանակն է, իսկ հայոյանքը քրեականացնելու համար, հետագա ապագա խորհրդարանի էքշնները նվազեցնելու համար, կարծում եմ դրա համար դուք ժամանակ կգտնեք։ Մենք մեր պետականությունը վտանգված է, սահմանները վտանգված են, ամեն օր Ադրբեջանը խախտում է գրավոր և բանավոր բոլոր պայմանավորվածությունները։ Հրավիրենք այս նիստից հետո հրատապ նիստ, քննարկենք այդ կարևոր հարցը, իսկ հայոյանքի քրեականացումը կարծում եմ դեռ կհասցնեք։ Շնորհակալ եմ։